Այսօր Սիլիտրան դարձել է 13,000 խի գյուղնախարար պետք ելներ հուվարին բերեր փետրվարին կազմակերպեր պայստավորեր գյուղապետերին տար գառնանել գյուղապետեր քողի չափսով քեզ տրամադրեր ասեն աշնաննել կբերես ոչ թե 13,000-ով 6,000-ով 7,000-ով կբերես կավակես կտաս դե չասենք ժողովրդին ճնշելով տուշտուգանքներով բանկի տոկոսներով ինչ ալեներ կարակ ինք պատասխանեք 8 տարի պարոն Փաշինյանը ղեկավարում է, որ ժողովուրդը դուրս է եկե, ես էլ ժողովրդին եմ միացել, լսելով, որ ասածն իրականություն կլինի։ 8 տարի մեկը տասեք ինչ արել։ Բացի հանձնելուց, բացի պարտվելուց, բացի զոհեր տալուց, բացի գույքարկ ավելացնելուց, տուշտուգանք ավել։ Ինչ է, մի բան կարակ ասեք։ Ասֆալտներ, այսօր մի հատ գալիս է ամառ նորից սա քանդում է, գոնե ասֆալտը պետք է երաշխավորություն լինի, ով արել է գոնե 5 տարի գարանտիա ունենա երբայն, ոչ թե ծանոթ բարեկամով տենդեր էլ չկա, գրում են, բաժանում են լինում, այսօր պետք է փոխվի ժողովուրդ, սենց չի կարա շարունակվեց նույն Արցախի ճակատագին է գալու, ինչ ասել եմ կարամ գրեմ ստորագրեմ, այսօր էլ խոսում է, ասում է լավ ձեր ցավը տանեմ, մարդիկ ուզում են արդյունք, ուզում են գործ Լիարժեք այսօր հայ ժողովուրդը պարտված, կորցրած, խեղճացած ժողովուրդը աշխարհում ենք։ Ոչ ասելու բան ունենք, ոչ էլ լավ սպասելիք ունենք։ Մի բան ասեք, որ արվել է, ես ասեմ արվել է, ասեք։ Մի բան 8 տարվա մեջ, բացի դատարկ խոսալուց, սուտ խոսալուց, սուտ։ Գործը պետք է լիարժեք մարդ տիրապետի, կազմակերպի, իր ժողովրդի մասին մտածի։ Սարուկյան ջան, ձեր արած գործը ձեզ մեծարել է։ Մեր գյուղում ձեզ հարգում են։ Ձեր անունս է Մասիսի գլխին է, լավ իմացեք։ Ես դրա համար Ժողովուրդ ջան, լավ կլինի։ Ձեզնից մեկը ես եմ, աշխատողի ընտանիքից, 0-ից կայացած, ոչ պետական պաշտոնի եմ եղել, ոչ մի բան այլ աշխատելով, ընտանիքով, կազմակերպելով, մեկը 2 դարձնով, 2-ը 3, գիտեն ինչից եմ սկսել, ինչ եմ արել, կազմակերպված, ձևավորելով արել եմ։ Աննարին բան չկա, պետք է պայման ու հնարավորություն լինի ժողովուրդ, դատարկ խոսալով նայում ես, այսօր ժողովուրդը հոգնել է հայույանքից, այդ ստից, խապելուց, վիրավորուց սեղ շպտել, մարդիկ չեն ուզում լսեն, մարդը ուզում է իրա դարդու ցավին մասին խոսած, իրա խնդրի մասին խոսած, իրա խնդիրը լուծես, այսօր սաղ վարկերի տակ եք, վարկերի տակ մենակ եղած է, աշխատավարձը տաս, թոշակը տաս, որ տունը չկորցնես, Սաղ այդ խնդիրն է, ուրիշ խնդիր չկա, հələ չասած տուշտուգանքներն էլ ավելանալու, ես ասել եմ, ժողովուրդ ջան, թող մեկը կարողանա Ծառուկյանին հակառակ ասի, այսօր Ծառուկյանը 3 գույնի սառուշկա է հագի, չուզող լավ եմ արել, նույնն եմ հագնում, ասում են էլ սառուշկա չունի, մեկ մի գույնի հագնում, օրը մի հատ եմ հագնում, ասում օրը մի հատ եք հագնում, կամ դեղորյակ ասելում որ տես ասես դեղորյակ, այ եղբայր ջան, ես ուր միտք եմ ասում, ծրագիր եմ ասում, կարում եք դրան հակադարձեք, այսօր ասում եմ, պետք է առողջապահություն անվճար լինի, ուսում անվճար լինի, պետք է ժողովրդի վարկերը մինչև 3 միլիոն դրամ, անատ անձը, տնից կլինի 3 հոգի, 4 հոգի, պետք է ներում շնորհվի, մեր ժողովուրդը պետք է ճայճից դուրս գա, թող պետական պարտքը Համալյոթի Կարևորը մենք պետք է կարողանանք մեր ժողովրդին այդ ճայճի մեծից հանենք պետական պարկը 15 միլիարդ է ժողովուրդ ջան 15 միլիարդի ոչ գործան են կառուցել ոչ մի բան չեն արել մենակ ասֆալտ են գցել 15 միլիարդով կարելի էր 15 հատ խոշոր ծրագրեր որը միլիոնավոր մարդիկ կաշխատեին Չկա ուրա 15 միլիարդ, մեկը հարց եմ տալի ես, թող մեր վարչապետի թիմակիցներ են, որոնք սա Հարվարդ են ավարտել, տենց ճարտար խոհ, թող մեկը պատասխանի 15 միլիարդը, ձեր ցավը տանեմ, ԿՊԱ-կաներ ջան, մի հատ ներկայացեք, դուք եկել եք 8 միլիարդ, 7 միլիարդից արկել եք 10, ամեն տարի 1 միլիարդ, ինչ է կարել, ժողովուրդը զգացել է դրա արդյունքը, Այդ 8 միլիարդը եթե ասենք թե մի հատ ներդրումային, մի հատ մեծ 500-600 միլիոն դրվեր, մի հատ ասենք թե պանձամ հոլիվդինայինի հետ, որ մենք տարեկան մշակ արտանում ենք 40 միլիոն տոննա, որ դա ասենք դներ մշակման գործանստեղ,
3 միլիարդ տարեկան փող կմնար, հազարավոր մարդիկ կաշխատեին, էլ ընդեղ ծծմբական թթվից պարարտություններ կստանային, լակ կստանային, ինչ ասեց կաբելի գործանը կաշխատեի, պղնձի գործանը կաշխատեի, ալումինի գործանը կաշխատեի, միլիոնավ է սաղ փոր կնար մեր երկրում եղբար, թող հարցը տալիս եմ ստեղել կա, քպեական էլ կա, ներքին օրգաններից էլ կա, որ զապիսներն անում են ներկայացեն Ծառուկյանին ինչ աղոս է, Ծառուկյանը ձեզնից մեկն եմ, ձեր կողքն եմ եղել Նիկոլ Փաշինյանին ձայն եմ տվել, իմ դեպուտատը հավատալով իր խոսքին, որ այո, Արցախ Հայաստանա եւ վերջ, մենք չենք եկել հող անցնելու, մենք եկել ենք պահելու, ասելա, ժողովուրդը տուգանքի մատերիալ չի, ասելա, այսօր տուգանքները ավելանալով, ամեն ինչ ավելանալով, ոչ մի բան չեն արել, պատասխանը խնդրում եմ մասսական ասեք, Ծառուկյան ինչ ասել, դա պատասխանը դուք ունեք, հələ շատ բառ ունեմ ասելու, նրանք այսօր ներվայնացած, նարտայնացած, որ Ծառուկյանը պար ժողովուրդ հետ հասկանալ լեզվով, խոսում ասում, խնդիրը պրոբլեմը, կարում եք բացատրեք, կարում եք անեք, ձեզ ցավը տանեմ, ներկայացեք, հերիկա ժողովրդին խաբեք։